Քանի որ մենք շնչեցինք եւ արտաշնչի վրա հիմնված է երգեցողությունը, այսինքն հենց շնչառության մասին է երգեցողությունը ավելի շատ։ Եվրոպայում գիտենք, անգամ 2 տարեկանից սկսում են երաժշտական զարգացում ապահովել, բայց 7 տարեկանից նոր-նոր ձևավորվում է հենց ինքը ձայնալարը, մինչև այդ այն ձևավորված չի։ Ձայնալարը մկանը որպես ձևավորվում է 7 տարեկանից, արդեն նկատվում է ձայն կոնկրետ, որի հետ կարելի է աշխատել։ Կան արանքում ստեղծված վոկալիզներ, որոնք մենք պարապում ենք, որոնք ոնց որ թել են հանդիսանում, կամուրջ են հանդիսանում հենց երգի ու ռասպևկայի մեջ։ Մեծամասնության մոտ սխալ է շտապողականությունը, որ միանգամից ուզում են առաջին դասին վերցնեն, եթե էստրադայինը նկատելի կամ Սելեն Դիոնի ամենայն բարդագույն ստեղծագործությունն են հենց առաջի դասին ուզում, կամ եթե դասական է, այն ամենամեծ արյան, հա։ Պետք է աճել։ Դա, միայն այդ աշակերտի, այդ ուսանողի այդ տարիքի, իրենց հոգեբանության մեջ, իրենց աչքով նայեն։